Մենք ի սկզբանե ասացինք, որ պետի հետ բաժնի պետի հետ հանդիպում չեն ուզում։ Այս բաժնի պետի հարց չի։ Եվ դիմումը ուղղված է կոնկրետ գլխավոր դատախազին եւ ոչ թե բաժնի պետին։ Դրա համար դեպքում մտնում ենք իր մոտ, արդեն պահանջի իր։ Բաժնի պետ մտնելու։ Մենք բաժնի պետի հետ չունենք ցանկություն հանդիպելու։ Մենք պայմանավորվեցինք, դուք ասեցիք, որ մտնեք, գուցե կհաջողվի ինչ-որ բան անել։ Հիմա փորձենք մտնել, եթե ինչ-որ բան կկարողանանք կազմակերպել, որ հանդիպենք, մենք կհանդիպենք, եթե չէ թղթերը կհանձնենք, դուրս կգանք։ Ես նորից ասում եմ, ես Անահիսը եւ այսքան մարդը, որ ներկա են, հա, մենք չենք ուզում, այո, մենք չենք ուզում բաժնի պետի հետ հանդիպել։ Բաժնի պետի հետ ես ինչ քննարկեմ։ Ախ բաժնի պետին չի ուղղված դիմումը եւ այստեղ հավաքված մարդիկ եկել են պահանջելու գլխավոր դատախազի Դավիթ Մինասյանի անհապաղ ազատ արձակումը կամ գոնե ես որպես մայր խնդրում եմ նային կալանք, որովհետև նա պիտի լինի հիմա մայրիկի հսկողության տակ, նա հիմա հիվանդանոցում է եւ թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես իրավիճակը գնալով վատանում է։ Բաժնի պետի հետ քննարկելու ամենայն հարգանքով, ես չգիտեմ Աննան չի ճանաչում ով է բաժնի պետը, բայց մենք եկել ենք պահանջելու, որպեսի մեր 18 տարեկան երեխու ողնաշարը չկոտրվի, հանուն ոչնչի, որովհետև հիմա եթե պիտի անեն դատավարություն, թող անեն այդ դատավարությունը ու այդ երեխան լինի տանը ու մենք որոշել ենք, որ կատեգորիկ չքաղաքականացնենք այս ակցիան, բայց ես չեմ կարա չասեմ, որ գիշերը չեմ քնի, եթե չասեմ, լիքը բազում մեղքեր եք վերագրում, լիքը մարդկանց ու այդ մարդիկ ֆրֆռում են փողոցներում։ 18 տարեկան երեխան պիտի լինի ազատության մեջ։ Քաղաքականացնել չի սիրելի Անահիս, դա ընդհանրապես արդարացի խոսքը, արդարության բարձրացումը, այն որ լիքը մարդիկ պետք է կալանավորվեն, բայց չեն կալանավորվել, դա քաղաքական մեր ակցիայի հետ նեն չի, որ քաղաքականացնում ենք, դա ընդհանրապես արդարությունն է, որ բարձրացան, մենք փորձենք մտնել։